ABC մեդիայի ուղիղ եթերում լուրերի ամփոփիչ թողարկումն է, ես Գառնի Մութաֆյանն եմ, բարի երեկո։ Այս ժամի թողարկման համար նախատեսել ենք հետևյալ թեմաները։ Մայրաթորը ոստիկանություն է դիմել, Ստեփան Ասատրյանը հրաժարվում է հանձնել եկեղեցու բանալիները։ Երբ մեկ մարդու քմահաճույքը կարող է ճակատագրական լինել մեկ այլ ընտանիքի համար, ուժ ունի արդյոք կարգալույծ քահանայի իրականացրած կարգը, ինչ խնդիրներ է ստեղծում նախկին հոգևորականը չենթարկվելով եկեղեցու որոշմանը։ Ինչպես են զանգվածային ձերբակալություններով բթացնում հասարակությանը եւ որտեղից է իրականում կառավարվում հայ առաքելական եկեղեցու դեմ պայքարը ու ինչ նպատակով։ Քննչականը նոր մեղադրանք կառաջադրի Վարդան Ղուկասյանին, փաստաբանն է հայտարարություն տարածել։ Վարդան Ղուկասյանին պատրաստվում են նոր մեղադրանք ներկայացնել, տեղեկացնում է քաղաքապետի փաստաբան Զարուհի Փոստանջյանը։ Փաստաբանին տեղեկացրել է քննչական կոմիտեի քննիչ Գագիկ Առաքելյանը։ Փոստանջյանի խոսքով դեռևս հայտնի չէ, թե ինչ հոդվածով են մեղադրելու, բայց զգուշացրել է քննչական կոմիտեի քննիչներին իր վստահորդի հետ առանց իրեն ու պաշտպանների ներկայությամբ որևէ գործողություն անելը համարելու են բռնաճնշում Գյումրիի քաղաքապետի նկատմամբ։ Գյումրիում տեղի ունեցող քաղաքական դեպքերը շարունակում են մնալ ուշադրության կենտրոնում։ Պարզվում է, քաղաքապետարանում ձերբակալվածների շարքում է նաև ՔՊ-ական պատգամավոր Կարեն Սարուխանյանի զոքանչը։ Նրան ձերբակալել են Վարդան Ղուկասյանին բերման ենթարկելու ժամանակ ոստիկաններին դիմադրություն ցույց տալու համար։ Նա Գյումրու քաղաքապետարանում առաջատար մասնագետի ժամանակավոր պաշտոնակատարն է։ ՔՊ-ական պատգամավոր Կարեն Սարուխանյանը Նյուզեեմի հետ զրույցում հաստատել է, որ իր զոքանչը, որը Գյումրիի համայնքապետարանի աշխատող է, ևս ձերբակալվել է։ Սարուխանյանի խոսքով Վարդան Ղուկասյանին պաշտպանելու համար չի եղել այդ ամենը։ ՔՊ-ական պատգամավորի կնոջ մայրը սովորական համայնքային ծառայող է, ձերբակալությունների վերաբերյալ այլ մանրամասների փեսան չի տիրապետում։ Սակայն վստահ է, ոչ զոքանչի ձերբակալությունը նաև խոսում է այն մասին, որ իրականում կապ չունի, թե ով է, եթե օրենքի խախտում է լինում։ Բոլորը օրենքի առջև հավասար են։ Ես վստահում եմ մեր իրավապահ համակարգին եւ չեմ պատրաստվում միջամտել հարցին, ասել է Սարուխանյանը։ Հայաստանում ապօրինի քրեական գործեր կան, սա Վենետիկի հանձնաժողովի արձանագրումն է։ ՀՅԴ Գերագույն մարմնի անդամ Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանի խոսքով հանձնաժողովը հաստատել է, որ հավաքների կազմակերպման նյութական շահագրգռվածության վերաբերյալ քրեական օրենսգրքում եղած ձևակերպումն իրավաչափ չէ։ Մինասյանը համոզված է, որ այդ հոդվածը իշխանության ձեռքին դարձել է գործիք քրեական գործեր հարուցելու համար։ Մենք ունենանք Սահմանադրական դատարանի որոշում, վստահ եմ, որ այստեղ Սահմանադրական դատարանը չի կարող այլևս այլ մեկնաբանություն տալ, երկու ելք ունի, կամ ճանաչում է ձևակերպումը կտրուկ միանգամից Սահմանադրությանը հակասող, կամ կարող է տալ իրավակիրառ պրակտիկայի համար մեկնաբանություն, որը պետք է առաջնորդող լինի թե իրավապահ մարմինների եւ թե դատարանների համար, որ ճանապարհով կգնա, դա ցույց կտա առաջիկան, բայց ակնհայտ է, որ այլևս Վենետիկի հանձնաժողովի կարծիքը, որպես խորհրդատվական կարծիք է, որը մեր օրենսդրության շրջանակներում համարում է խիստ կարևոր, չի կարող անտեսվել։ Սակայն իշխանությունը այս անճշտության միջոցով արդեն բազմաթիվ մարդկանց է կալանավորել, քաղաքական գործիչներ, ակտիվիստներ, անգամ իրավաբաններ։ Մեկ շաբաթում երկու փաստաբան է հայտնվում կալանքի տակ, այսինքն հենց այն մարդիկ, որոնք իրավական համակարգի սահմաններում պիտի պաշտպանեին քաղաքացուն, այժմ հայտնվում են իրավապահների ուշադրության կենտրոնում։ Լավագույն դեպքում հրավիրում են հարցաքննության, իսկ վատագույն դեպքում հենց փողոցից, ասֆալտին պարկեցնելով ձերբակալում են։ Ասում են քաղաքական դաշտում տեղի ունեցողը դուրս է գալիս օրենքի սահմաններից։ Փաստաբանների մտահոգությունները լսել է իմ գործընկեր Սեդա Մակարյանը։ Միջազգային պրակտիկայում արգելվում է առգրավել փաստաբանների անձնական համակարգիչներն ու փաստաթղթերը, սակայն Հայաստանում այդ սկզբունքը կարծես չի գործում։ Փաստաբանների պալատի նախագահ Սիմոն Բաբայանը դատապարտել է փաստաբան Ալեքսանդր Կոչուբաևի կալանավորումն ու գրասենյակի խոզարկման ժամանակ նրա իրերի առգրավումը։ Այդ ձերբակալման գործընթացը մեղմ ասած տպավորություն էր հաշվի արդարի, որը որ եւս ընդունելի չէր, եւ այս առումով ակնհայտ էր, որ փաստաբանի կարգավիճակով նաեւ որոշակի առումով պայմանավորված իրականացնում է այդ գործողությունը։
Բաբայանին զարմացրել է նաև մեր ձևով շարժման անդամ փաստաբան Ռուբեն Մխիթարյանի կալանավորումը, որին ըստ փաստաբանների ձերբակալել են փաստաբանական գործունեություն իրականացնելիս։ Հաշվի չի առնում ձերբակալելիս, որ նա իրականացնում էր մասնագիտական գործունեություն, եւս սա միջամտություն է մասնագիտական գործունեության, եւ այսպիսի միջամտություններ է տեղի ունենում փաստաբանների նկատմամբ, որը որ փաստաբանների պալատը, փաստաբանների իրավունքների պաշտպանության հանձնաժողովը, փաստաբանների պալատի խորհուրդը անընդունելի եւ դատապարտելի է համարում։ Այս առնչությամբ ես արդեն իսկ պատրաստել ենք մենք համապատասխան նամակներ միջազգային կառույցներին։ Փաստաբանները դատապարտում են նաև ձերբակալման եղանակը, ասֆալտին պարկեսնելով, խոզարկելով եւ առգրավելով անձնական իրեր։ Եթե մեկը կարմիր լույսի տակով վարել է, դրա համար այդ մարդուն մահապատիժ չեն տալիս։ Ամեն խախտում ունի իր բնականաբար իրավական հետևանքը։ Եթե Կոչուբաևը գրառում է կատարե ինչ-որ բան խախտող, ապա դրա հետ կապված բնականաբար կար կարգապահական ընթացակարգ։ Ամենայն դեպս չեզոք դիտորդի համար այն ինչի մեջ իրեն մեղադրում են եւ այն ձևով ինչպես որ իրեն ձերբակալեցին, անհամաչափ էր եւ շատ, այսպես ասեմ, պաջողական իմաստ ուներ։ Մեր ձևով շարժման համակարգող Ալեքսանդր Ալեքսանյանն էլ ընդգծում է վերջին դեպքերը փաստում են իրավական համակարգի խորացող ճգնաժամը։ Առավոտից երեկո իրենց մոտ ապօրինի գործողություններ են, ուղղակի ապօրինի ռեպրեսիվ գործողություններ են եւ մենք օրեր առաջ Ազատության հրապարակում մեր ելույթներում քանի անգամ նշեցինք եւ մեր հավաքը նրա մասին էր, մենք պահանջում էինք ազատություն քաղբանտարկյալներին, պահանջում էինք ազատություն սրբազաններին եւ ազգային բարերար Սամվել Կարապետյանին։ Փաստաբանների պալատում կազմակերպված մամուլի ասուլիսի ընթացքում անդրադարձան նաև վերջին ամիսների քաղաքական ձերբակալություններին եւ հոգեվորականների նկատմամբ իրականացվող գործողություններին։ Արա Զոհրաբյանը պատմեց, թե ինչպես են իրավապահները հարցը քննել քահանային, խախտելով գործող օրենսդրությունը։ Այդ օրը ես ներս մտա, առաջի կոնտակտը ստացվեց, ես մի քանի քահանաների տեսա, երբ նոր էին իրենց բերման ենթարկել, եւ մի քանի քննիչ են կանած, ես հարցրեցի, ինչ կարգավիճակ ունեն այս քահանաները։ Բերման եք ենթարկել, ասես ոչ, իրենք վկա են։ Ասի եթե վկա են, բա ինչու եք հարկադրաբար բերել։ Եվ քահանանից մեկն ասեց ոնց, ես կարող էի չգալ։ Հայաստանում մարդու իրավունքի պաշտպանության հետ ընթաց են արձանագրում մասնագետները։ Բոլոր ոլորտներում իրավապահներն իրավախախտումներ են իրականացնում, որն ըստ նրանց դեռ երկար է շարունակվելու։ Դուք ունեք ինչ-որ հաղորդում, ինչ-որ ոստիկանի, որն ասում է, որ Ռուբեն Մխիթարյանը խոչընդոտում էր մեր աշխատանքին։ Ունեք Ռուբեն Մխիթարյան, որ ասում է, հարգելիներս, ես փաստաբան եմ, ես իրականացնում եմ իրավաբանական օգնություն, ինձ եկան բռնեցին, ձերբակալեցին։ Առնվազն պիտի կշեռքի հավասար նժարներին դնեք։ Ու այնպես ինչպես ստուգում էիք ոստիկանի տված հաղորդումը կամ զեկուցագիրը, պիտի նաև ստուգեիք Ռուբեն Մխիթարյանի հայտարարությունը, որովհետև հավասարապես էլ կարելի է ենթադրել, որ իր կողմից իր մասնագիտական գործունեությունն են խոչընդոտել։ Փաստաբանների համոզմամբ տեղի ունեցողը իշխանության ուղղորդված քաղաքականությունն է, լրացնելու ակտիվ քաղաքացիներին եւ իրավապաշտպաններին, որոնք բարձրաձայնում են իշխանության սխալներն ու անօրինականությունները։ Սադամ Ակարյան, Գեգամ Ղազարյան, ABC Media։ Եկեղեցու շուրջ էլ տեղի ունեցողը վաղուց է հատել կարմիր գիծը։ Հայ առաքելական եկեղեցին ստիպված է եղել դիմել ոստիկանությանը հովանավանք ներխուժումը կանխելու համար։ Փաստաբան Արա Զոհրաբյանի խոսքով Կիրակի այնտեղ նախատեսված պատարագը Ստեփան Ասատրյանը չի կարող իրականացնել։ Ներխուժում ենք, քանի որ այս տարածքը նաև նախատեսված է մեր հայրենակիցների համար ազատ մուտք ու ելքով, ներխուժում է համարվում եկեղեցու խորանում, ատյանում, ավանդատներում, որև այլ անձի կողմից գտնվելը, ով հայ առաքելական Սուրբ եկեղեցու ձեռնադրված հոգևորական չէ։ Այսինքն Ստեփան Ասատրյանին չի արգելվում այս տարածքում զբոսնելը, նույնիսկ եկեղեցու մեջ մտնելը, սակայն միայն եկեղեցականների համար նախատեսված վայրերում արգելվում է մուտք գործելը։ Եվ այդ առումով ոստիկանության համար նախատեսվել ժամ, որ ժամը 16:00-ին իրենք ներկանան այստեղ, այդ կարգի համաձայն գրությունը ստանալու պահից 3 ժամվա ընթացքում իրենք պետք է գան դեպքի վայր, եթե դիմումատուն այլ ժամ չի նշում, ավելի ուշ ժամ։ Ես նշել եի այսօր 16:00, հիմա մեզ մոտ 16:00-ին է մոտենում, այս պահին ներկա ոստիկաններ կային, աշտարակի բաժնի ոստիկաններն էին այստեղ, որոնք ասեցին, որ
իրենք ոչ մի տեղեկություն չունեն եւ որևիցե գործողություն չեն ցանկանում իրականացնել։ Իսկ ասեցին այս դիմումի հետ կապված իրենք ցուցում չունեն, այսինքն այս առումով այս դիմումը իրենց չի հասել։ Սակայն սա որևէ կերպ խոչընդոտ չէ, այսինքն այս դիմումը մենք հանձնել ենք ոստիկանությանը պատշաճ կարգով եւ իրենք պարտավոր են միջոցներ ձեռնարկել։ Բացի այդ, կարգալույց Ստեփան Ասատրյանը հրաժարվում է հանձնել եկեղեցու բալանիները եւ ազատել Հովանավանքի տարածքը։ Մայրաթորի տեղեկատվական համակարգը հրապարակելով Գերագույն հոգևոր խորհրդի հայտարարությունը դատապարտում է Նիկոլ Փաշինյանի նախաձեռնությունը, նշելով, որ նա եկեղեցին պառակտելու հերթական փորձն է անում։ Ստեփան Ասատրյանը իրազեկվել է, որ Հովանավանքում այսուհետ ծեսերն իրականացնելու են տեղում սպասավորող քահանաները եւ հորդոր է հղվել ձեռնպահ մնալ ծեսերի, այդ թվում Սուրբ Պատարագի խորհրդի մատուցմանը որևէ կերպ խոչընդոտելուց, ինչը ոչ միայն կանոնական կոպտագույն խախտում է, այլև քրեորեն պատժելի արարք։ Ստեփան Ասատրյանը անտեսելով Մայրաթորի օրինական պահանջները հրաժարվում է հանձնել եկեղեցու բանալիները եւ ազատել Հովանավանքի տարածքը։ Բայց երբեմն մեկ մարդու կմահաճույքը կարող է ճակատագրական լինել մեկ այլ ընտանիքի համար։ Նախկին հոգևորականը ոչ միայն իրեն իրավունք է վերապահում իր մոտ եկեղեցու բանալիները պահել, այլև իրականացնել եկեղեցական արարողություններ, որն այլևս իրավունք չունի անելու։ Պարզ ասած, կարգալույց քահանայի իրականացրած ոչ մի արարողություն վավեր չէ, պսակադրություն, կնունկ, պատարագ կամ հաղորդություն։ Այս թեմային անդրադարձել է իմ գործընկերը, դիտենք ռեպորտաժը։ Կարգալույց քահանա Ստեփան Ասատրյանը հրաժարվել է լքել եկեղեցին եւ շարունակում է իր հոգեվոր գործունեությունը։ Նա պատրաստվում է Հովանավանքում պատարագ մատուցել, մինչ այդ էլ հասցրել է մկրտության եւ պսակադրության կարգ կատարել։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի ներկայացուցիչները հիշեցնում են, կարգալույց հոգևորականի կողմից իրականացվող բոլոր ծիսական արարողությունները անվավեր են եւ չունեն որևէ իրավական կամ եկեղեցական ուժ։ Սուրբ Հովանես եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Վրդանես քահանա Բաղալյանն ընդգծում է, որ Հովանավանքը սեփականության իրավունքով վերադարձվել է Մայրաթոր Սուրբ Էջմիածնին եւ ունի օծյալ քահանա, իսկ կատարվողը կարգի եւ իրավունքների խախտում է։ Եվ լրջագույնս խախտում է Տեր Սարգիս քահանա Սարգսյանի իրավունքները, որ այդ եկեղեցու քահանան է եւ պիտի պսակներ, մկրտություններ այդտեղ կատարի, պատարակներ մատուցի, նաեւ առաջնորդ հոր բարձր տնօրինությամբ այդտեղ Տեր Մանուկն է նշանակվել, այսինքն երկու քահանաներ կան, որոնք կարգի մեջ դեռ հաստատ են եւ այս քահանաների իրավունքն է ոտնահարվում, նախ ոտնահարվում է մկրտվողների, պսակվողների նաեւ իրավունքները, երեք ինքը ուզում էր խաբեության պսակադրություն անել, մարդիկ տեղյակ չէին, որ ինքը կարգալույց է։ Տեր Վրդանես քահանան նշում է, որ վերջին դեպքերից հետո Արագածոտնի թեմը օրինական վկայական տրամադրելու դժվարության առաջ է կանգնել։ Թեմի համակարգիչներն արգրաված, մենք այս մկրտությունների գրանցման այդ հիմքերը դժվարանում ենք այնտեղից վերցնենք եւ օրինական պսակվածները առաջնորդի կողմից մակագրված վկայական վերցնելու խնդիր ունեն։ Այսինքն մենք հարյուրավոր օրինական պսակվածների իրավունքները ոտնահարվում ապօրինի կերպով առաջնորդի կալանավայրում պահվելու արդյունքում եւ մենք խոսում ենք ապրիորի այն մասին, թե ասենք օրինակի համար կարգալույց մեկի կողմից արված, ասենք կնունքի համար մարդը վկայական է ուզում։ Աստվածաբան Վարդան Խաչատրյանի կարծիքով, սակայն, վկայական ստանալ կամ չստանալը չէ միակ խնդիրը։ Գիտեք, այդ վկայականների ազդեցությունը այդտեղ ուրճացված է, այդպեսին չի, նրանք հրամայական օրդեն ունեցող ինչ-որ փաստաթուղթ չեն։ Տեր Փառեն քահանա Արաքելյանն էլ այս ամենի ավելի խորքային բնույթն է ընդգծում։ Լավ հոց չի գալիս սրանից, լավ հետևանքներ չի, սա պառակտում է, հավատացյալ արդեն ժողովրդի պառակտում է, ոչ թե իրական ժողովրդի պառակտում, արդեն այստեղ քրիստոնյա հավատացյալ ժողովրդի պառակտում է նշանակում։ Այստեղ արդեն խորքում եկեղեցու մեջ, ավելի ճիշտ Հայաստանի մեջ քրիստոնյա հայ ժողովրդի մեջ նոր ուղղություն առաջացած հավատքի ուղղվածություն է սկսել ձևավորվել։ Ոնց որ ժամանակին բողոքական եկեղեցին կաթոլիկ եկեղեցուց բաժանվեց, այդ նույն կարգավիճակը ներկա իշխանություն տանում է եկեղեցու վերաբերյալ։ Աստվածաբանի խոսքով եկեղեցու կառուցվածքից դուրս բերված մարդը չի կարող վերադառնալ, առավել ևս բոլորին դեմ գնալով գործողություն իրականացնել։ Այս ամենի ֆոնին նա պատմական զուգահեռ է անցկացնում թոնդրակյան շարժման հետ։
երբ որ գոյություն ունեցող հոգևորականության մեջ, ասենք զայն բարձրացեց ներկայիս խնդիրների մոտավորապես նմանությամբ բարձրացրեցին ցածրագույն օղակի ներկայացուցիչները, որ իրենք պետք է ունենան կշիռ, իրենք պետք է ունենան առաջընթացի հնարավորություն եւ այլն, եւ դա վերածվեց հսկայական պատերազմի։ Զուգահեռները շատ են, իսկ ժամանակն ապացուցում է։ Պատմությունը կրկնվելու հատկություն ունի։ Սակայն տեղի ունեցողի մասշտաբն ավելի ընդգրկուն է։ Սուրբ Էջմիածինը շարունակում է մնալ գլխավոր թիրախը։ Համատարած քննադատությունն ու հոգևորականների նկատմամբ ձերբակալությունների սպառնալիքները ցույց են տալիս, որ այստեղ պայքարն ուղղված չէ միայն մեկ անձի դեմ։ Այն դառնում է մարտահրավեր ամբողջ հաստատությանը, փորձելով թուլացնել հավատավորների ինքնագիտակցությունն ու կապը կրոնի հետ։ Իսկ իրականում ինչ նպատակ ունեն միաժամանակ քաղաքական, հասարակական ու եկեղեցական այս ճնշումները, ինչպես են զանգվածային ձերբակալություններով բթացնում հասարակությանը եւ որտեղից է իրականում կառավարվում հայ առաքելական եկեղեցու դեմ պայքարն ու ինչ նպատակով, Անի Աբաղյանի ռեպորտաժում։ Աղմկոտ ձերբակալությունների, շոուների ու հետաքրքիր ներկայացումների շրջանը Հայաստանում չի ավարտվում։ Տավուշից Շիրակի մարզ, Արագածոտնից Արարատ։ Հիմա էլ կենտրոնում Էջմիածինն է։ Ինչու են թիրախավորում հոգևորականներին եւ շոուները կազմակերպում եկեղեցու շուրջ։ Այդպիսով Փաշինյանը ստուգում եւ զուգահեռաբար թուլացնում է մարդկանց հակազդեցությունը վեհարանի դեմ արշավելու նախապատրաստական աշխատանքներին զուգահեռ, կարծում են քաղաքագետները։ Խաչիկ Գալստյանը Փաշինյանի գործողությունը նմանեցնում է Ուկրաինայում ուղղափառ եկեղեցու դեմ արդեն իրականացվածին։ Ուկրաինական նոր իշխանությունները նույնպես որդեգրեցին ուղղափառ եկեղեցու պարակման գործընթացը եւ այսօր այս պահին Ուկրաինայի տարածքում գործում են 3-4 տարբեր կոնֆեսիաներ, բոլորն էլ հավակնում են ուղղափառ եկեղեցու կարգավիճակին։ Նույնը տեղի է ունենալու Նիկոլ Փաշինյանի ձեռամբ Հայաստանի Հանրապետությունում։ Կարգալույց քահանայի միջոցով Փաշինյանը նույնն անում է հայ առաքելական եկեղեցու դեմ։ Նա շուտով կխոսի նաև հակաաթոռ հիմնելու մասին, բաժանելով հավատացյալներին, ասում է Գալստյանը։ Այդ ճանապարհին հնարավոր խոչընդոտներից ազատվում է Փաշինյանը հոգևորականների ձերբակալության միջոցով։ Չի բացառում նաև ամենայն հայոց կաթողիկոսի ձերբակալությունը, որին նախապատրաստվում է գործող իշխանությունը։ Քաղաքական վերլուծաբանի խոսքով Հայաստանի իշխանությանը եկեղեցու դեմ արշավը կազմակերպելու համար աջակցում են արտաքին ուժերը։ Եկեղեցու շուրջ ստեղծված այս իրավիճակը լայն իմաստով շատ ավելի խորքային պատճառահետևանքային կապեր ունի, շատ ավելի խորքային մոտիվներ, որոնք դուրս են Հայաստանի սահմաններից, եւ Նիկոլ Փաշինյանը իր խնդիրների համատեքստում պարզապես փորձում է օգտագործել այդ մոտիվները, տեղավորվել դրանց համատեքստում եւ քաղել իր համար առավելագույնը։ Հատկապես եթե գործ ունենք մի հսկա եւ մեծ նշանակություն ունեցող կառույցի հետ, թե հասարակական կյանքում, թե ընդհանրապես համահայկական կյանքում, եւ այստեղ օգտագործելով պահը, օգտագործելով նաեւ միջազգային միջավայրը եւ դրանից բխող այդ նշածս մոտիվները, Նիկոլ Փաշինյանը փորձում է նաեւ իհարկե լուծել այդ կառույցի հետ հարաբերվելու խնդիրը, այլ կերպ ասած ենթարկեցնել իրեն։ Որքանով է հասարակությունը պատրաստ ճիշտ արձագանքել այդ գործողությանը։ Այս հարցի շուրջ քաղաքագետները տարակարծիք են։ Խաչիկ Գալստյանը կարծում է, որ կաթողիկոսի դեմ գործողության դեպքում համախմբում կլինի եկեղեցու շուրջ։ Ստեփան Հասանջալալյանը հակառակն է պնդում։ Հիմա այս հասարակությունը, մեր ժողովուրդը, ես այսպես եմ նկատում, որ գրեթե ամեն ինչ կուլ է տալիս, ճակերտավոր ասեմ, Նիկոլ Փաշինյանի կողմից իրականացվող ուրեմն ապազգային քայլ, գրեթե բոլոր քայլերը կուլ է տալիս։ Այդ թվում եւ գլխավորապես Արցախի հանձնումը թշնամուն, Արցախի ճանաչումը թշնամու կազմավորման կազմում։ Հիմա ես կդժվարանամ ասել կաթողիկոսի ձերբակալության պարագայում է ժողովուրդը որն ընդվզում կցուցաբերի թե չէ։ Գուցե եւ ինչ որ մի մասը, մի փոքր մասը այո, հակազդեցություն ունենա, ինչ որ բան անի։ Փաշինյանը դեռ 2024-ին գործակալ համարեց Բագրատ arczepiskopos Գալստանյանին, ինչը հերքեց ազգային անվտանգության ծառայությունը։ Հիմա էլ Նախիջևանի թեմի առաջնորդին է նույն մեղադրանքն ուղղում։ Եկեղեցու կանոնակարգ օրենքով կարգալույց քահանային աջակցում ու պատարագին ներկայանալու խոստում է տալիս։ Զուգահեռ հայտարարում, որ իր պայքարը ոչ թե եկեղեցու դեմ է, այլ անձի, բայց որ անձի։ Փաստացի Փաշինյանը ոչ թե մեկ անձի, այլ եկեղեցում կշիռ ու դիրք ունեցող անձանց դեմ է պայքարում, այդպիսով թուլացնելով եկեղեցու դիրքերը։ Խոքարին չի հարվածելու է հոգևորականներին,
ասելու է, որ իմ պայքարը անձերի դեմ է, ոչ թե եկեղեցու, իսկ եկեղեցին բաղկացած է անձերից, այդ անձերը շատ կարևոր, շատ առանցքային մասն են եւ բջիջներն են եկեղեցու, որոնք որ հեշտով քանդելով ինքը կկարողանա տգարեցնել եկեղեցին։ Ստեղծված վիճակում ինչ պետք է անի կաթողիկոսը։ Զրուցակիցները զերծ են մնում խորհուրդներից, բայց սպասելիք ունեն։ Եկեղեցիների զանգերն այս օրերին ոչ միայն աղոթքի, այլ զգուշացման ձայն ունեն։ Երբ հավատը դառնում է քննադատության թիրախ, փորձության տակ է դրվում ոչ միայն հոգևորականը, այլ հավատացողը։ Անի Աբաղյան, Մհեր Դավթյան, Անդրանիկ Մանսուրյան, ABC Media։ Մեկ այլ որոշում էլ է կայացրել։ Շողակաթ հեռուստաընկերությունը փակելու նախագիծն ամբողջությամբ ընդունել է։ Նախագծի հեղինակներն են ԿՊ խմբակցության падգամավորներ Թագուհի Ղազարյանն ու Սիսակ Գաբրիելյանը։ Հիշեցնեմ, падգամավորներն առաջարկում են կրճատել հանրային կարգավիճակ ունեցող հեռուստաալիքների թիվը 3-ից դարձնելով 2։ Հանրային 3 ալիքներն են առաջին ալիքը, որպես հիմնական հեռարձակող, հոգևոր մշակութային շողակաթը եւ լուրեր լրատվական ալիքը։ 60 կողմ, 2 դեմ, 6 ձեռնպահ։ Ազգային ժողովն առաջին ընթերցմամբ ընդունեց հարկային օրենսգրքում փոփոխություններ անելու նախագիծը, որով պարզեցվում է ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարագրումը։ Ըստ նախագծի հայտարարագրերը կլրացնի պետեկամուտների կոմիտեն։ Քաղաքացիները երկար ժամանակ կունենան ՊԵԿ համակարգում ստուգելու փաստաթղթի ամբողջականությունն ու ճշտությունը։ Հարկ եղած դեպքում կարող են անել նաև փոփոխություններ։ Օրենքն ուժի մեջ կմտնի նոյեմբերի 1-ից, սակայն այս հարցի քննարկումն էլ խորհրդարանում հարթ չի ընթացել։ Հայաստանի Հանրապետության բոլոր այն քաղաքացիները, որոնք որ հայտարարատու են ըստ օրենքի, կարող են մինչև վերջնաժամկետը չմտնել եւ չլրացնել իրենց հայտարարագրերը եւ իրենց հայտարարագրերը կհամարվեն լրացված եւ հանձնված այն ինֆորմացիայի հիման վրա, որը որ պետական եկամուտների կոմիտեին տեսանելի է։ Շուրջ 140,000 մեր քաղաքացիներ արդեն իսկ ներկայացրել են իրենց եկամուտների հայտարարագրերը, ինչի համար շուրջ 140,000, ինչի համար մեր շնորհակալությունն ենք հայտնում կարգապահության դրսևորման համար, այսինքն իրենք չեն էլ սպասել հետագա պարզեցումների, հետագա բարելավումների եւ իրենց քաղաքացիական եւ որպես հարկ վճարողի պարտականությունները կատարել են, ինչն է այստեղ նաեւ կարեւոր, որ շուրջ 54,000 հայտարարատուներ ստացել են կրթության եւ առողջապահության գծով սոցիալական ծախսեր հանրագումարով շուրջ 4.5 միլիարդ դրամ, միջին ծավալը սոցիալական ծախսի մի փոքր ավելին է 80,000 դրամից, շուրջ 81,000 դրամ մեր քաղաքացիները փաստաթղթավորել եւ հետ են ստացել։ Այնուամենայնիվ բերեք արձանագրենք, որ 2 տարի, շուրջ 2 տարի մենք այս խնդիրների մասին խոսում էինք, ոչ թե 8 ամիս կամ 7 ամիս, 2 տարի եւ ի սկզբանե պետք է այս լուծումները լիներ, դուք չեք արել, լավա որ անում եք, ինչը լավա որ գոնե հիմա եք անում, որովհետեւ տեսակ որ ի վերջո մերժվեց այս ձեր համակարգը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից։ Համակարգը դեռևս պատրաստ չէ այս ամեն ինչին։ Մտցրեք ուղղեք այս ամեն ինչը հետո գնանք։ Նրանք ովքեր ունեն եկամուտ, որոնք հասանելի կարող են լինել, դա թող չհարկվի։ Մնացածի համար մարդկանց ժամանակ տվեք, համակարգը տեխնիկապես նախապատրաստեք, հետո մտցրեք այս ամեն ինչ։ Մոսկվայի դատարանը Սոյուզ պաշտպանական համալիրի ձեռնարկության գլխավոր կոնստրուկտոր Մկրտիչ Օքրոյանին կալանավորելու որոշում է կայացրել։ Գործարանը շարժիչներ է արտադրում X22 թևավոր հրթիռների համար։ Ըստ Ինտերֆաքսի Օքրոյանին մեղադրում են առանձնապես խոշոր չափի խարդախություն կատարելու համար։ Նրա նկատմամբ հայտարարել են հետախուզում, քրեական գործի մանրամասները հայտնի չեն։ Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոն Կարակասում կայացած պաշտոնական միջոցառման ժամանակ անգլերեն ուղերձ է հղել ԱՄՆ նախագահին։ Սա նրա
պատասխաններ Վենեսուելայի մոտակայքում զորավարժություններ անցկացնելու ԱՄՆ ռազմական ծրագրերի եւ Կարիբյան ավազանում ԱՄՆ-ի ճնշման աճին։ Ոչ այս խելագար պատերազմին, այո խաղաղությանը։ Խնդրում եմ հավերժ խաղաղություն, խաղաղության հաղթանակ, ասել է Մադուրոն։ ԱՄՆ նախագահ խոստացել է սպանել բոլոր նրանց, ովքեր թմրանյութ կմատակարարեն Միացյալ Նահանգներին։ Հենց այդպես մենք նրանց կսպանենք, նրանք կմեռնեն, ասել է Թրամփը։ ԱՄՆ-ն վերջին շրջանում բազմաթիվ նավեր է ոչնչացրել, որոնք ըստ Թրամփի թմրանյութեր էին տեղափոխում Միացյալ Նահանգներ։ Այս ժամի թողարկման համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել ABC Media-ին սոցիալական բոլոր հարթակներում, YouTube-ում, Facebook-ում, Telegram-ում, WhatsApp-ում ու Instagram-ում կամ այցելեք մեր պաշտոնական կայք www.abcmedia.am։ Մենք կհանդիպենք վաղը ժամը 12-ին, բարի գիշեր։